Հարգելի գործընկերներ, հարգելի ծնողներ, մենք մի քանի ամիս առաջ օգոստոսին հանդիպեցինք և պայմանավորվածություններ ձեռք բերեցինք։ Իհարկե այդ ընթացքում եղավ պատերազմը և ձեզ հայտնի իրադարձությունները, բայց աշխատանքը առաջ է գնացել և կարծես մենք ունենք առաջին ամփոփումը և արդյունքը, և Տիգրան Վարդապետյան, կխնդրեմ ձեզ ներկայացրեք Տիգրան Օհանջանյանի մահվան դեպքի առիթով հարուցված քրեական գործն ենք ուսումնասիրել, համեցիկ։ Ըստ էության կարող ենք արձանագրել, որ աշխատանքային խումբը շատ արդյունավետ է աշխատել ամեն շաբաթի աշխատանքային ռեժիմով, և ի զարմանս ինձ մենք չունենք հատուկ կարծիքներ, որովհետև մենք որոշման մեջ ունենք հնարավորություն, որպեսզի աշխատանքային խմբի յուրաքանչյուր անդամ, եթե համաձայն չի մյուս անդամների կարծիքի հետ, ներկայացնի իր կարծիքը, բայց կարծես թե խախտումների մասով, շատ տարօրինակերպով, բայց 6 հոգանոց կազմը համակարծիք էր, ըստ էության ձևակերպումների մեջ էր խնդիրները, որը վերջնական տեքստում էլի եկանք միասնական եզրակացության, և ձեզ ըստ էության ներկայացնում ենք 6 հոգու միասնական կարծիք խորհրդատվական եզրակացության ձևով, առանց մասնավոր կարծիքների, առանց հատուկ կարծիքների։ Ես ծանոթացել եմ և այն հանգամանքները, որը որ ես 14 տարի շարունակ ես բարձրացրել եմ այն հարցը, որ այո, իմ երեխեն չի էլեկտրահարվել, որովհետև թե քնչական մարմինները, թե դատախազությունը, նույնիսկ ես քնչական խումբա եղել ընդեղ, փորձարարություն են արել, և դեպքի վայրին նկարները չի համապատասխանել, որ այդ վնասվածքը կարող էր ստանալ։ Տարիներ շարունակ, այո, բացարձակապես չի բարձացվել այն հարցը, թե որն է երեխուս մահվան պատճառը, այ հիմա, նույնիսկ ես խմբին էլ եմ հարցրել, ասել եմ, լավ, որն է իմ երեխու մահվան պատճառը, եթե 14 տարի քնչական մարմինները ինչով են զբաղված։ Հաջորդ քայլը որն է մեր ձեռքում։ Մեր խնդրանքով Տիգին Գոհարը 2 անգամ մասնակցել է մեր աշխատանքային խմբի քննարկումներին։ Մենք ուզեցել ենք վստահ լինել, որ որևէ հանգամանք անուշադրության չենք մատնել, որը Տիգին Գոհարի համար կարող էր կարևոր լինել, և միաժամանակ վստահ լինենք, որ Տիգին Գոհարն էլ նաև հասկանում է այն աշխատանքը, որը կատարել է աշխատանքային խումբը, և կարծես այս առումով մենք աշխատանքային գործունեության ընթացքում անհամաձայնություններ չենք ունեցել։ Պարոն վարչապետ, որոշմամբ աշխատանքային խումբ ստեղծելու և այդ գործերով ենթադրյալ խախտումները վերհանելու, աշխատանքային խմբի գործառույթն ավարտվում է այն պահին, երբ որ մենք կազմում ենք խորհրդատվական եզրակացությունը, ներկայացնում ենք ձեզ, և անհրաժեշտության դեպքում ներկայացնում ենք նաև բանավոր պարզաբանումներ։ Քնչական գործառույթներ մենք չունենք և չենք կարող ունենալ, ըստ էության լուծումը կարող է լինել այն, որ մենք խորհրդատվական եզրակացությունը ի գիտություն ուղարկենք նախաքննության նկատմամբ դատավարական ղեկավարում իրականացնող մարմնին, գլխավոր դատախազությանը, և կարծում եմ տուժողի իրավահաջորդել իր հերթին արդեն հիմք ընդունելով այս հանգամանքներն, իրականացնի իր գործառույթները, միջնորդություններ ներկայացնի և այլն, այսինքն հետևողականորեն նորից գնա գործի վերաբացման պնդումները ներկայացնելու նախաքննության մարմնին։ Շատ լավ, դեք եք այսպես անենք, այս կարծիքը ուղարկենք գլխավոր դատախազին և շարունակենք աշխատել։